Mario Rugic etero mazăduțean vreli toarcumne. Arsahi masina asta ni varcea peti ierekva aita aruțeană, stepana gertit scoșt, anan tuneliev, arvo 5, zeva gertum neroven arțagan cum Nicol Pașeniane, ierek arten ugrih textov, aita arareț vor haestane, patraste ceana cel lerna e galebaga, adrbegeanimas. Jamelanț, uș ierekoian, arsahi hortane, arta hertnist, anscatreț, vor ia vartin dimeții naev haestaniev, arsahi gorzog, iep, nahkin, nahagah, nerin cocianelov, data partel, Pașeniani, aita aruțiunere. Aistor spasfume, naev, arsahi. Sahina Hagahi Uertsa. Ucunvețul Vețazar Caracusi kilometre, nera rumena ev lernei vara baga. Հայաստանի վարչապետի երեկվա հայտարարությունը, թե Հայաստանը պատրաստ է ճանաչել Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի մաս, քննադատության նոր ալիք է բարձրացրել Հայաստանում ու Արցախում։ Նիկոլ Փաշինյանի ասուլիսի ժամերանց 3-ուշ-3-օյան Արցախի խորհրդանը արտահերթ նիստ հրավիրեց ու իշխանական ընդդիմադիր պատգամավորները միաձայն հայտարարություն ընդունեցին, անընդունելի եւ առվոչինչ համարելով Հայաստանի ղեկավարի հայտարարությունները, որոնցում ինչպես արցախցի օրենսդիրներն են ձևակերպում, անտեսված են Արցախի ինքնիշխանությունը, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը եւ դրա իրացման փաստը։ Ինչ իրավունքների անվտանգության եւ երկխոսության մասին կարող է խոս լինել։ Երբ Ադրբեջանն ապօրինաբար 162 օր Արցախը պահում է լիակատար շրջափակման մեջ։ Հայաստանի գործադիրի ղեկավարը 3 Ղարաբաղը Ադրբեջանի կազմում ճանաչելու պատրաստակամություն հայտնելուց բացի միաժամանակ շեշտեց, թե Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների եւ անվտանգության հարցը պետք է քննարկվի Ստեփանակերտ Բաքու երկխոսության միջոցով։ Իշխող ուժից անգամ Հայաստանի վարչապետին կապիտուլյանտ որակումը տվեցին։ Շուրջ կես ժամ տևած նիստի ընթացքում, սակայն, արցախցի օրենսդիրները այդպես էլ հստակ պատասխան չտվեցին։ Կոնկրետ ինչ քայլեր պետք է անի Հայաստանի իշխանությունը այս իրավիճակում։ Պատգամավոր որները սահմանափակվեցին միայն Փաշինյանին քննադատող հայտարարություններով։ Իշխող ազատ հայերենի խմբակցության ղեկավար Արթուր Հարությունյանն ասաց, թե Արցախը Ադրբեջանի մաս ճանաչելու Հայաստանի իշխանությունների հայտարարությունները հիմնազուրկ են իրավական ու քաղաքական հիմքերից։ Պատերազմի սպառնալիքի տակ հայ ժողովրդի եւ Արցախի հաշվին ստորագրված խաղաղությունը չի կարող ամուր հիմքեր ունենալ։ Արցախի ազգային ժողովը երեկ դիմեց նաև Հայաստանի ու Արցախի նախկին ու գործող նախագահներին, կոչանելով դատապարտել Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները։ Հակառակ դեպքում արցախցի օրենսդիրները հայտարարել էին, թե նախագահների լռությունը դիտարկեն որպես Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ համաձայնության նշան։ Ազգային ժողովի այս կոչին արդեն արձագանքել են Հայաստանի երկրորդ ու երրորդ նախագահները, Արցախի նախկին երկու նախագահները։ Մշտապես այդ թվում անցած 5 տարիներին բոլոր հնարավոր առիթներով հայտարարել եմ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, շեշտել է Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը իր հերթին արցախցի պատգամավորներին քննադատեց. «Դուք միայն նոր հասկացաք, թե ինչ է կատարվում։ Դուք այդքան նաիվ եք, նույնիսկ մեծ ցանկության դեպքում անհնար է չտեսնել, որ վերջին 2 տարին Արցախի բացահայտ հանձնում է տեղի ունենում»,» ասել է Հայաստանի երկրորդ նախագահը։ Արցախի նախկին ղեկավարներ Արկադի Ղուկասյանն ու Բակո Սահակյանը համատեղ հայտարարությամբ են հանդես եկել։ Հայաստանի գործողի շահունությունների պահվածքն ու դիրքորոշումը Արցախի ժողովրդի համար ճակատագրական հարցերում Ադրբեջանի ցանկություններին անվերապահ ենթարկվելու դրամաբանությամբ անընդունելի են, ասել են նախկին նախագահները, պնդելով, որ Արցախը չի ընդունելու այն մոտեցումները, որոնք ներկայացվել են Փաշինյանի կողմից։ Այսօր սպասվում է Արցախի նախագահի ուղերձը, նրա աշխատակազմից հայտնում են, որ Արայիկ Հարությունյանն անդրադառնալու է ներքին ու արտաքին հարցերի։ Վարչապետի հայտարարությունից հետո նոր պայքարի մասին է այսօր հայտարարել ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավոր դաշնակցական Իշխան Սաղաթելյանը։ Լայն համախմբում են ակնկալում, փողոցային ակցիաները օրակարգում են։ Համախմբի արդյոք ընդդիմությունը պատիվ ունեմից հիշեցնում են հակափաշինյանական ակցիաներին իրենք միշտ միացել են։ Հայ ժողովուրդը, Հայաստանի բոլոր քաղաքական ուժերը, մտահոգ քաղաքացիները ունեն ընդամենը 5-6 ամիս ժամանակ երկիրը հանձնելու գործընթացը կասեցնելու համար։ Լեռնային Ղարաբաղն Ադրբեջանի մաս ճանաչելու վարչապետ Փաշինյանի երեկվա պատրաստակամությունից հետո դաշնակցության Գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը այսօր հայտարարեց պայքար սկսելու մասին, թվարկելով հայ-ադրբեջանական առաջիկա բանակցությունները Մոսկվա, Քիշնև, Բրյուսել, Գրանադա։ Սաղաթելյանը կարծիք հայտնեց, Փաշինյանը հրապարակել է Արցախն ու Հայաստանը հանձնելու ոչ միայն ճանապարհային քարտեզը, այլև ժամանակացույցը։ Առաջնորդների հայտարարած վերջին հանդիպումը Գրանադայում հոկտեմբերին է նախատեսված։
պատրաստված։ Դաշնակցությունը, ասաց Սաղաթելյանը, ամեն ինչ անելու է լայն համախմբման համար, նաև փողոցային պայքարից խոսեց, գործողությունների կոնկրետ ժամկետներ հրաժարվեց նշել։ Իրենք լեգիտիմ չեն, իրենք չեն արտահայտում հայ ժողովրդի կամքը։ Հետևաբար, ցանկացած գործողություն այս իշխանություններից ազատվելու և երկիրը փրկելու լեգիտիմ է, դա կլինի աննազանդություն, դա կլինի ապստամբություն, այսինքն գիտեք ինչ կա, մենք ընտրության, այս իշխանությունը ընտրության այլ հնարավորություն չի թողնում, կամ պետք է, այլ տարբերակ չի առաջարկում, կամ պետք է հանձնվել, կամ պետք է պայքարել հայրենիքի համար։ Ես բռնի գործողությունների կոչ չեմ անում, ապստամբությունը դա աննազանդությունը և ժողովրդի սրբազան իրավունքն է, այն իշխանության դեմ, որի ձեռքը ժողովուրդը գերի անգել։ Հանրապետականի ներկայացուցիչ ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանն էլ է կարծում, յուրաքանչյուր վարկյանն է վնաս հասցնում հայկական երկու պետություններին։ Ասաց հակապաշինյանական ակցիաներին իրենք միշտ են միացել, քննարկումներ հիմա էլ են անցկացնում, բայց չբացահայտեց որ ուժերի մասնակցությամբ և ինչ ծրագրի շուրջ։ Հույս չունեմ, ես գիտեմ, որ հայերի ճնշման տակ ինքը այդ հրաժարականը տալու է։ Յուրաքանչյուր մարդ իր տեղում Հայաստանում, Արցախում, թե Սփյուռքում կարող է պայքարի օջախ հանդիսանալ, անկեղծ ասեմ, ես դրան իրապես հավատում եմ։ Սրանց գործողություններին կարող են վնասել թե անհատների ակցիաները և վերջացած մեծ փողոցային, հանրային, լայնամասշտաբ ակցիաներով, դրանք բոլորը շատ կարևոր են և դրանք բոլորը պիտի իրականացվեն։ Խորհրդարանում իշխանականները այսօր մեծամասամբ հրաժարվում էին պատասխանել լրագրողների հարցերին։ Բացառություններ խմբակցության քարտուղար Արթուր Հովանիսյանը, նա և Ադրբեջանի նախագահին ռազմական հանցագործ էր անվանում, ասում, որ Ալիևը վստահելի չէ և որ ամեն ինչ պետք է անել խաղաղության պայմանագիր ստորագրելու համար, հանուն երկարատև խաղաղության։ Իսկ Արցախի ինքնորոշման համար շանսերը հիմա էլ ավելի մեծ էր համարում։ Այս իրավիճակով էլ ավելի մեծ է հնարավորությունը Արցախի ժողովրդի իրավունքների և անվտանգության իրացումը։ Եվ ավելի քիչ են ռիսկերը Հայաստանի միջազգայնորեն ճանաչված սուվերեն տարածքների շուրջ և Լեռնային Ղարաբաղի ժողովրդի շուրջ։ Ղարաբաղը Ադրբեջանի կազմում ճանաչելուց բացի Փաշինյանը երեք նաև անկլավների փոխանակման պատրաստակամությունից խոսեց, թեև շեշտեց, որ միանշանակ դիրքորոշում այս հարցում դեռ չկա։ Տևական ժամանակ 8 գյուղերի վերադարձի պահանջը ներկայացնում էր ադրբեջանական կողմը, Հայաստանից էլ ամենաբարձր մակարդակով պատասխանում էին, թե դրա իրավական հիմքը չկա, հիշեցնում էին հայկական կողմն էլ արձվաշեն ունի Ադրբեջանի վերահսկողության տակ։ Հետ պատերազմական այս փուլում, սակայն, հնարավոր է ապրել Արցվաշենում։ Ազատությունը զրուցել է հայկական այս գյուղի ղեկավարի հետ։ Անկլավների փոխանակման բանակցություններին ու այդ թեմայով բոլոր ելույթներին Արցվաշենի համայնքապետը շատ ակտիվ է հետևում, բայց համոզված է Ադրբեջանը հաղթողի դիրքից չի զիջելու։ Պնդելու ասելվա ձերը ձեզ, մերը մեզ։ Այսինքն, ըստ Մամիկոն Խեչոյանի, Ադրբեջանը Տավուշի 7 գյուղերն ու Տիգրանաշենը կվերցնի, Արցվաշենը սիրով կտա։ Խեչոյանն Արցվաշենի գյուղապետներ 92-ին, երբ Ադրբեջանն այդ գյուղը գրավեց, առանց գյուղի, բայց հիմա էլ գյուղապետ է պետության 100%-անոց ֆինանսավորմամբ։ Զգացմունքային առումով ասում եք, ցանկանայի վերադառնալ Արցվաշեն, այնտեղ իր ծնողների գերեզմաններն են, բայց որպես Հայաստանի քաղաքացի կգերադասեր, որ մնար այնպես, ինչպես կա, քանի որ Տիգրանաշենով ու Տավուշի այդ ադրբեջանական անկլավներով միջպետական ճանապարհներ են անցնում, իսկ Արցվաշենով ոչ։ Մենք էլ կուզենք, որ Ադրբեջանը այդ մի քիչ տարօրինակ ազնվում, որ Արցվաշենը չտա, բայց այդ 7 գյուղն է չպահանջի։ Բայց եթե դեպքերն իր կանխատեսածի պես զարգանան, պնդում է Արցվաշենցիները պատրաստ են վերադառնալու ապրել ադրբեջանական տարածքներով շրջապատված Արցվաշեն հայկական կղզում։ 150 տարի մենք ո՞նց ենք ապրել այդ 2700 մարդը շրջապատված 40,000 ադրբեջանցիներով։ Հետ պատերազմական այս փուլում հնարավոր է ապրել Արցվաշենում, գյուղապետը վստահ է, այո, հավերժ ճշնամություն հարևանի հետ հնարավոր չէ։ Հիմա էլ ճամբարակի բարձունքներից հետևում են կորցրած գյուղի շարժին, ոչինչ չկա, 7-8 ադրբեջանցի անասնապահությամբ են զբաղվում։ Իսկ արցվաշենցիներն աշխատել ու հարստանալ սիրում են, ասում է Մամիկոն Խեչոյանը, այն ժամանակ էլ այդպես էր։ Ադրբեջանը սովից մեռնում էր այդ պահին, իրանք ալուր գնում էին մեր խանութներից, կարակը գնում էին, դու Բրեժնև որ եկել էր Ադրբեջան, մի տեղ գրել էին Շիրակոս Շագայեթ Ադրբեջան, տակը գրել էին Պարմյանսկի մագազինը,
Արցվաշենցիների մեծ մասը շուրջ 1700 հոգի ճամբարակում են ապրում։ Մենակ ես չէ, շատերը կցանկանան վերադառնալ, ասում է գյուղապետը։ Ադրբեջանական Մութուդարա գյուղի կողքով կանցնեն ու կհասնեն Արցվաշեն։ Արցվաշենցին այնքան էլի թուրքական բառ, բայց այնքան թամահով, պատկերացնում եք 4500 հեկտար իր լճով, իր ռոռոկման համակարգով իհարկե քանդածել են վերականգնելու դժվարցի եւ բարեբեր հողով։ Պաշտոնական Բաքու նակադարձել է Հայաստանի արտգործնախարարի երեկվա հայտարարությանը, դարձյալ շղթելով, թե Լաչինի միջանցքում անցակետ տեղադրելու հետևանքով Լեռնային Ղարաբաղը հայտնվել է լիակատար շրջափակման մեջ։ Բաքուն մեղադրում է Երևանին միջազգային հարությանը մոլորության մեջ գցելու մեջ։ Հայտարարության մեջ ասված է, որ Հայաստանը մինչև հիմա շարունակում է խրախուսել ադրբեջանական տարածքներ, միջազգային առաքելություն ուղարկել է, խոչընդոտում է ադրբեջանական կառավարության և ադրբեջանի Ղարաբաղի տարածաշրջանի հայ բնակիչների միջև երկխոսությանը։ Ադրբեջանի արտաքին գերատեսչությունը դա դիտարկում է որպես միջամտություն Ադրբեջանի ներքին գործերին։ Երեկվանից Երևանում է Միացյալ Թագավորության Եվրոպայի հարցերով պետնախարար Լեո Դոկերտին։ Նրան այսօր ընդունել է վարչապետը։ Հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումից խոսելիս Նիկոլ Փաշինյանը ընդգծել է Լաչինի միջանցքը շրջափակելու, այլ նաև Լեռնային Ղարաբաղի բնակչությանը գազի և էլեկտրաէներգիայի մատակարարումներից զրկելու ադրբեջանի քաղաքականության նպատակն է էթնիկ զտման ենթարկել տեղի հայությանը։ Փաշինյանը և Դոկերտին անդրադարձել են նաև տարածաշրջանային տրանսպորտային և տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակմանը, Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանազատման և սահմանային անվտանգության ապահովման աշխատանքներին, Բաքվի և Ստեփանակերտի միջև երկխոսության միջազգային մեխանիզմի ներդրմանը։ Ազատությունը այսօր զրուցելու է Միացյալ Թագավորության Եվրոպայի հարցերով պետնախարարի հետ, հարցազրույցը ավելի ուշ կներկայացնենք։ Երևանում են Միացյալ Նահանգների Պաշտպանության դեպարտամենտի ներկայացուցիչներ գեներալ մայոր Քիթ Ֆիլիպսն ու Պատրիկ Պրայորը։ Երեք նրանց ընդունել են Անվտանգության խորհրդի քարտուղարը և Պաշտպանության նախարարը։ Ըստ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանության, Միացյալ Նահանգների Պաշտպանության նախարարության ներկայացուցիչները Հայաստանում քննարկում են անվտանգության ոլորտում աճող գործընկերությունը։ Այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Ռուս-ուկրաինական պատերազմին արդարնանք։ Կիևի փոխացմամբ գիշերը ռուսական բանակը 4 կամիկաձե անօթաչու թռչող սարք է ուղարկել Ուկրաինայի թիրախների ուղությամբ։ Ռուսները ըստ հաղորդագրության շարունակում են հարձակման փորձերը տարբեր ուղություններով։ Պաշտոնական Վաշինգտոնը կրկին մտահոգություն է հայտնում Ռուսաստանի և Վրաստանի միջև ուղիղ ավիաչվերթների վերսկսման արդիվ։ Երեք պետդեպարտամենտի խոսնակն ասել է, սա նշանակում է, որ Վրաստանի օդանավակայաններում գործող ընկերություններին կարող են պատժամիջոցներ սպառնալ։ Վաշինգտոնը նաև շեշտել է, որ այժմ Ռուսաստանի հետ հարաբերությունները ընդլայնելու ժամանակը չէ։ Շարունակեք հետևել լուրերին, այցելելով ազատություն.am կայքեջը և մեր սոցիալական հարթակներ։ Այժմ մի համար այսքանն ենք նախատեսել, հաջորդ թողարկումը արդեն 18:00-ին։